Կանանց միջազգային տոնի մարդուտի կապակցությամբ Նինոցմինդայի քաղաքապետ Անիվարդ Մոսոյանը մշակույթի ու սպորտի ծառայության կրթության մշակույթի հուշարձանների պահպանության գեներային հավասարության ու տուրիզմի զարգացման բաժների աշխատողները, մանկապարտեզների ղեկավար Նարինե Գինոսյանը, մանկապարտեզների բոլոր վարչուհիները, օրջալարի մանկապարտեզի կինաշխատողներն ու լրագրողներն աշխատան ուշադրության բարեր Աշոտ Մոսոյանի կողմից։ Նինոցմինդայի կանանց սենյակում կազմակերպվել էր հավաքույթ, որին ներկայ են վերոնշված կանայք։ Ինքը բարերարն անձամբ չէր կարող շնորհավոր ներկաներին, ուստի նրա փոխարեն մարդության շնորհավորանքը ներկաներին հղեց նրա բարեկամուհին։ Հանդիպմանը ներկա է նաև շրջանի ղեկավարները պաշտոնատար Այլանդիկ։ Ավարտել ենք այստեղ մեր կանանց սենյակը, որպեսզի շնորհավորենք մեր մունիցիպալիտետի բոլոր կանանց միջազգային նորմա արդիվ։ Ուղղակի այսօր այս կոնտինգենտը մանկապարտեզի աշխատակազմն է, մեր մունիցիպալիտետի աշխատակազմն է, մեր ղեկավարությունն է, մենք ունենք բարերաշ, պարոն Նորսոյան Աշոտը, որը հեռավոր Ռուսաստանից շնորհավորում է մեր մունիցիպալիտետի կանանց միջազգային օրը և ուշադրություն է նվիրել, նաև ուհին կներկայացնի այդ ուշադրության մասին, մենք ուղղակի կշնորհավորենք մեր բոլոր կանանց, սիրելի կանայք, երեք միշտ առողջ, գեղեցիկ, երջանիկ և ինչքան որ ուժ ու ջանք ունեք, նվիրեք մեր մատաղ սերնդի դաստիարակությանը, քանի որ դուք զբաղվում եք տվյալ կրթական համակարգում և ամենամեծ ուրեմն վստահությունը և ամենամեծ գործը ձեզ է հանձնած, որովհետև հենց մանկապարտեզից է սկսվում երեխայի կրթությունը և դաստիարակությունը։ Ես նույնպես շնորհավորում եմ կանանց միջազգային ուղարտին, ամենալավ բանը ձեզ երջանիկ լինեք, առողջ լինեք, և ինչպես Տիկին Մոսոյանն նշեց, ծնողներից հետո ամենապատասխանատվությունը ձեր վրա է, որովհետև իմ պատասխանատվությունը, որի անունը մեր տվել ենք մարդ կրթել դաստիարակել, կարծում եմ առավել ևս ուրիշ պատասխանատվություն չկա։ Ես ցանկանում եմ ձեզ ամենակարևոր կանգ, մեծ կանգի դրսևորում, որպեսզի մեր մատաղ սերունդը դաստիարակելու չզլանանք, թող ես մարդյուտի կապակցությամբ ես կցանկանամ նաև աշխարհի բոլոր կրթության համակարգում աշխատողներին, ինչպես մայրերին, աղջիկներին, որոնց ցանկանում եմ ամենալավ բարի։ Մարտի 8-ի հաճելի առիթը մեծարման ու սիրո խոսքեր հղելու մեր մայրերին, քույրերին ու կանանց։ Հայկանայք տղամարդկանց հետ հավասար երբեմն ավելի շատ կրում են ընտանեկան ու հասարակական հոգսերի ծանրությունը, միաժամանակ կարողանում պահպանել իրենց կանացիությունն ու հմայքը։ Ոստի բարերարի ցանկություն, ինչպես փոխանցում է նրա բարեկամուհին, իսկ շնորհավորներ հայկանանց։ Այն կանանց, ովքեր այսօր մեր մատաղ սենդի դաստիարակության ամենապատասխանատու ու դժվարին գործն են վերցրել իրենց ուսերին։ Շատ հաճելի է, որ այսօր դուք այստեղ եք, և շրջանի ղեկավարությունը եկել է մի շատ գեղեցիկ նախաձեռնության հետքերով։ Մեր Աշոտ Նորսյանը, որը գյուղում բազմաթիվ բարեգործական ակցիաների ֆինանսավորողն է, այդպիսի գաղափար է առաջ քաշել այնտեղի մեր ֆիլիալի մանկապարտեզի Նայրուի Չոբանյանի միջոցով, և ցանկացել է, որպեսզի նրանք, որոնք ղեկավարում են մեր մանկապարտեզների և նրանք, որոնք կոորդինացնում են մանկապարտեզների աշխատանքները, մարտի 8-ի առիթով հավաքվեն, ստանան շնորհավորություններ, իհարկե նաև սիրուն այդպես նվերներ։ Դուք բոլորդ եք, ինչքան գիտենք, բոլորը լուրջ հարցեր եք ուզում, գիտեք, պետությունը անցած տարի հսկայական մեծ օրենք ընդունեց նախադպրոցական դաստիարակության վերաբերյալ, սա շատ լուրջ ռեֆորմ է, և իհարկե պետությունը ճշտորեն գտավ, որ առանց մանուկների նախնական դաստիարակության ու կրթության անհնար է վերևներում ինչ-որ հարց լուծել։ Սա վերադարձն էր այն ակունքներին, որտեղից սկսում է մեր նոր հասարակության ձևավորումը։ ամենադժվար թեկը ձեր ձեռքում, որտեղ առաջին այդ անմշակավը դուք եք ձևավորում, դուք եք տեսք տալուց հետո նոր նաև թրծում։ Շնորհավորում ենք բոլորիդ, հատուկ շնորհակալություն Աշոտ Նորսոյանին։ Ձեզ ուզեմ նաև պարոն Նորսոյանին մեջ շնորհակալություն հայտնել։ Այսօր Իրան արդյոք մենք այսօր հավաքվել ենք և մեջ շնորհակալություն բոլորին, ով ներկա են և ղեկավար մարմիններին իհարկե։ Եվ ես էլ ուզում եմ մաղթել կանանց օրվա արդիվ հաջողություն և իրոք ուզում եմ ասել, որ մենք ենք կերտում ապագան, մենք ենք սկսում,
Եվ տրեյնինգները եղել է երևի ու որ մասնակցել է արդեն իմացա, որ 4-ից 6 տարեկանն է հիմնականը հիմք երեխեքին դրում որպես գիտելիք, որպես սոցիալիզացիա և իրոք ապագան մեր ձեռնա, մեզ ինձ ա սկսում։ Դրա համար ես էլ մաղթում եմ հաջողություններ, լավ աշխատանք, զարգացում, առաջ ընթաց միշտ, պրոստովը ժեզգվի շաստի։ Սաշոտ Նորսոյան մարդուն ճանաչելու առաջին առիթը չէր բայրարը բազմաթիվ ծրագրեր, կյանքի կոչել նաև հայրենի գյուղում։ Նրա շնորհիվ այսօր օրջալար ունի բարեկարգ մարզասրահ, որտեղ դպրոցի աշակերտներն ու երիտասարդները մարզվում են։ Բացի այդ, Աշոտ Նորսոյանի ֆինանսական աջակցության վերանորոգվել է օրջալարի մանկապարտեզը։ Պարոն Նորսոյանը, ինքը լինելով ճամփորդի մեր գյուղից, ինքը շատ առաքին մարդ է և նա շատ ինքը ավանդաբար մարդ է, ինքը հանդեսներից է դերեկանում մեզ։ Իշնորիկ մեր կարդիոլոգին և հերուստային դերությանը և նրա համար մեծ պատիվ է, որ մենք դաստիրակում ենք մատաղ սերմունդը և նա ասում է, որ միշտ հայ դաստիրակ եք երեխաններին, նրա համար մեծ պատիվ է, որ մեր տիկի Մոսոյանը մեր ունիցի պատիվ է դու մեջ ինքը գին ռեկավար է, շատ է հետարտանում, նրա կողքեր մեզ հետ են, մեր կողքին է, մանկապարտեզների հարցով, նա մի փոքրիկ ուշադրություն է բացի։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Նորսեյանին այս հատուկ անակնկալի համար, նման դեպք չէր գրանցվել մեր պարտեզում, ճիշտ ասած, անչափ շնորհակալ եմ բոլորս և անակնկալ էր իրոքից մեզ համար, իսկ ուզում եմ մեր աշխատակիցների և բոլոր կանայց շնորհավոր եմ մարդի ուտի կապակցությամբ, որ միշտ ժպիտը չպակասի դեմքներից և ժպիտի հետ մեկտեղ սիրով կատարել իրանց գործը, եթե սեր կա մի գործի մեջ, ուրեմն անպայման շատ գեղեցիկ ստացվի ամեն ինչ։ Շնորհավոր եմ։ Нашел хорошего представителя в лице Найруи, потому что меценатов много, а очень часто посредники бывают корыстными. На этот раз он нашел бескорыстную девушку, которая до последней копейки, до последнего там рубля или тетри, все, что наш меценат присылает на благо нашего детского сада, на этот раз на благо женской компании, все она тратит бескорыстно, не использует ничего в своих личных целях. И я хочу пожелать, чтобы наша Найруи вот так же энергично продолжала свое дело. Желаю большого успеха в ее начинаниях и крепкого здоровья нашему меценату, чтобы он продолжал свою благотворительность на благо всего нашего муниципалитета, нашего руководства, наших маленьких детей и, конечно же, женского коллектива всего-всего района. Այսօր ծննդով օրջալարցի բարերար Աշոտ Նորսոյանը ուշադրության է արժանացրել այն կանանց, ովքեր կապված են մանկապարտեզների հետ, գյուղերի մանկապարտեզների վարչուհիներին, ովքեր անմիջական կապ ունեն երեխաների դաստիարակության հետ, նա մարդության նվերներ էր արել, սա մեծ անակնկալ էր, որովհետև երբև այսպիսի բան չէ եղել, այսինքն մանկապարտեզների աշխատողների երբևէ ոչ մեկ ուշադրության չէին արժանացրել, և նա որոշել էր, որ այս անգամ պիտի լինեն կանանց սենյակում հենց մանկապարտեզի վարչուհիները և այն մարդիկ, ովքեր կապ ունեն, այսինքն կոորդինացվում են մեր մանկապարտեզների հետ և մեր քաղաքապետ Անի Մոսեյանի իհարկե հովանու ներքո, մենք այսօր շատ ուրախ միջոցառում անցկացրինք, ուրախ ենք, շնորհակալություն կհայտնեմ Աշոտ Նորսոյանին, իր որդիներին, ովքեր ամեն ինչ անում են, որ մեր այս թե մունիցիպալիտետի, թե մեր գյուղերում լինի էլ ավելի լավ բաներ, ինքը ոչ միայն օրջալարում է բարերար, այլ նաև կարող է լինել ինչ-որ մունիցիպալիտետի համար Անի անակնկալ, ուղղակի ինքը շատ զբաղված է, իր գործերը չի ներում և նա ամիջական է, հնարավոր է, որ այնպիսի բաներ լինեն, որ նա ամիջապես ասի և կատարվի։ Եվ դրա համար մենք այսօր չենք կարող խոսել նրա նպատակներից, ճիշտ է, նա շատ նպատակներ ունեն, բայց քանի որ իր գործը այդպիսին է, ուզեի շնորհավոր եմ նաև իր կնոջը, Մարդուտի կապակցության, մայրիկին, որ իր նման որդի է ծնե, թող նա երկար կյանք ունենա, և Աշոտ Նորսոյանին նորանոր հաջողություններ։ Բարարի բարեգործական քայլերը շարունակական են լինելու։ Իր ծննդավայրի իր հայրենի գյուղի հանդեպ ծածածցել հիշողությունները կապված ծննդավայրի հետ Աշոտ Նորսոյանին մղում են անել հնարավորը հարազատ գյուղի հարազատ օրանի բնակչության համար։
Հանդիպենք, շնորհակալություն կհայտնենք նրան և իր գործիներին։